Musa Production. Սրտի տանիքներով։ Ես մենք հատուկ ես տանիք ընտրեցինք ես համար, որովհետև դու ես թերտես, ուզեցինք, որ շատ գեղեցիկ լինի ամեն ինչ, բայց այդ գեղեցկության հանդեպ քո սերը, որ տարիքից է նկատվել Մանուկ։ Ու երևի 20 տարեկանից, իմիջալյոց շատ հետաքրքիր մի պատմություն կա, ես քայլում էի ու տեսա խանութ-սրահներից մեկում էլ ամսագիրը ու այդ ժամանակ անգամ հնարավորություն չունեի առնելու 3-4 օր փող էի հավաքել, գնացել էի ԵԼԱՌ-ը 2009 թվականներ, հիշում եմ, Շարլիզ Տերոններ շապիկին, երբ որ բացեցի, ես հասկացա, որ իմ ամենա կյանքի գլխավոր նպատակը դա հիացմունքն է, ու ես պիտի պարգևեմ այդ հիացմունքը, թե գովազդների տեսքով, թե հավաքածուների տեսքով, երևի դա։ Իսկ երբ որոշեցիր, որ ես պիտի դառնամ դիզայներ ու կանանց այսպես գեղեցկացնեմ, ի դեպ այսօր ես Մանուկի լուքով եմ։ Շնորհակալ եմ, շատ քեշ։ Իմիջալյոց ես կարծում եմ, որ դուք եք գեղեցկացնում իմ հագուստը, ոչ թե հագուստը ձեր։ Երևի թե այդ ամսագրից հետո և շատ դժվարությամբ ես ուզում էի աշխատել ստիլիստ, հայկական էլ ստայլ ամսագրում, մի քանի անգամ դիմեցի Մայան, ինձ մերժում էր, բայց ես հանդիպեցի այրոպորտում իրան ու ասեցի, խնդրում եմ, ինձ մի հատ շանս տու, երբ որ գնացի էլ ստայլը այդ ժամանակ հայկական ոգներ սողոսում էին այնտեղ աշխատել, հասկացա, որ նորաձևությունը իմ կյանքի անբաժանելի մասը պիտի լինի։ Դա քո տարերքն է։ Այո, ես շատ եմ սիրում նորաձևությունը։ Մանուկ, իսկ օրինակ ոճաբանի մասնագիտություններ քեզ դուր գալիս ավելի, թե դիզայների։ Եթե անկեղծ ոճաբանի, ես սիրում եմ տղաներին, աղջիկներին հագցնել, գեղեցիկ հագուստնել, իրանց ցույց տալ մի նոր կերպարում, ինչ չէ, օրինակ խաղալ, որտեվ ստիլիստներին, ոճաբաններին հնարավորություն է տրվում ամեն մի անձի նոր կերպար ստեղծել։ Օրինակ ես, ինձ բախտ վիճակվեց, որ երեք քեզ մոտ ես փորձեմ ևս մի հատ ուրիշ կերպար, եթե մենք լինեինք ուրիշ ֆորմատի տանիքում, մենք կլինեի այդ կերպարով, բայց հիմա մենք, քանի որ տանիքը արդեն ընտրվեց սա, մենք որոշեցինք, որ ես այս լուքով հանդես կգամ, այսինքն ամեն միջավայր պահանջում է, թե դու ինչպես պիտի ներկայանաս, բայց ես քեզ տեսնում եմ, դու միշտ տարբերվող ես, միշտ տարբերվող լինելը, դա այդ շատ ուշադրությունը երբեմն քեզ համար ճնշող է եղել, թե չէ, թե դու սիրում ես տարբերվել։ Ես շատ եմ սիրում ուշադրության կենտրոնում լինել, որովհետև ես ստեղծում եմ հագուստ ու պիտի դիզայները, երգչուհին, արտիստը տարբերվի մնացածներից։ Իդեպ դու շատ ոճային ես, այս շղթաներն էլ շատ սազում ա քեզ ու շատ մանուկական ա, բայց ես կխնդրեմ այս ակնոցը, որը էլի քեզ շատ ա սազում հանես, որովհետև մեր հաղորդում ես սիրում եմ ես աչքերի կոնտակտը, ինձ համար շատ կարևոր են քո աչքերը։ Մանուկ, իսկ մանկապարտեզ դպրոց գնացել ես։ Այո, իհարկե, մանկապարտեզը իհարկե չեմ հիշում, բայց դպրոցը այո։ Լավն էին այդ տարիները դպրոցի, թե կային բախումներ։ Վայ շատ, իմ ամենասիրելի տարիներն էր, ես ընդհանրապես շատ շփող մարդ եմ ու շատ ընկերներ ունեմ։ Իսկ այդ բուլինգ ասվածը, որ մեկին կծաղրեն, մեկին կնեղացնեն, այս թիմի հետ չի խոսի կամ նրանց կճնշեն, կար այդպիսի բաներ, թե չկար։ Իհարկե կար, ես կարծում եմ, որ այդ բուլինգները շատ պետքական են, որովհետև մարդուն ձևավորում են հենց դրան։ Օրինակ, ես փոքր ժամանակ շատ գեր եմ եղել։ Հա, իսկապես։ Այո, շատ։ Ու ինչքան էլ որ օրինակ ընկերներ ունեի բան եւ այլն, ինձ էլ էին անում այդ նույնը, բայց դա մեծ մոտիվացիա էր, որ ես նիհար էի գնալ սպորտի կամ չգիտեմ բասկետբոլի, դրա համար կարծում եմ պիտի ընտանիքը շատ ճիշտ ուղղության վրա դնի երեխային, ոչ թե կոմպլեքսավորի, այլ իրան փորձի այդ ամեն ինչին շատ ուրիշ ձև ներկայացնել։ Ուժեղացնի։ Այո, ուժեղացնի։
գիտես, ես մեկ-մեկ մտածում եմ, որ կան ծնողներ, որ այսօր շատ ստերիլ են իրենց երեխաներին մեծացնում, հետո կյանքի հապտակներին այդ երեխեք սկսում են չդիմանալ, իրենց համար մի հատ լրիվ ուրիշ աշխարհ են բացահայտում ու դա արդեն դեպրեսիայի առիթ է դառնում, բայց ես երբ որ լսում եի քո ինտերվյուները, դու այնքան մեծ սիրով էր քո հայրիկի ու մայրիկի մասին խոսում, դա բնական է, քո ծնողներն են, բայց ոչ բոլորն են ասում, գիտես, որ իմ հայրը իմ համար իմ իդեալն է, մայրս իդեալ է ինձ համար, դա շատ սիրուն է, իսկ ուզում հասկանալ ինչ տեսակի փոխհարաբերություն, իրենք քո ընկերներն են, թե ավակ ընկերներ են, թե հենց մայր-հայր երեխա հարաբերություններն ա եղել։ Գիտես, քնարիկ, երբեք ես չեմ կարծել, որ իմ ծնողները իմ ընկերներն են, որովհետև ես ունեմ իմ ընկերներ, ծնողները պիտի լինեն ծնողներ, իսկ ինչու եմ իրանք շատ սիրում, ուզում եմ ամեն ինչ անեմ, որ իրանք վայելեն կյանքը, որովհետև իրանք շատ դժվարությամբ են ինձ ու իմ եղբորը մեծացրել, շատ դժվարությամբ, դրա համար ես ավելի շատ ուզում եմ իրանք ծնող տեսնել, ոչ թե ընկերներ, չեմ ուզում իմ պրոբլեմները պատմեմ, ավել ստրես տամ, ես ուզում եմ, որ հոգատարությամբ ու սիրով ես իրանց պատում։ Այ հիշում ես, հիմա դու ասացիր, որ շատ դժվար էր իրենց համար քեզ մեծացնելը։ Հիշում ես այն ամենադժվար ծանր օրերից մեկը, որ այս չկար, այն չկար, այն չկար ու իրենք այդ չկաների մեջ ստեղծում էին մի հատ ուրիշ աշխարհ ձեզ համար։ Այո, իհարկե, շատ-շատ են եղել այդպես դեպքեր, շատ։ Ես հիշում եմ մի անգամ իմ այրիկը չէր կերել, որ մենք ուտենք ախպերներով, ու շատ-շատ էտի իմ համար ստրես էր, դրա համար ես ուզում եմ սենց հիմա ամեն ինչ… Այո։ Իսկ ինքը դու կռահեցիր, թե… Այո։ Մի անգամ, ուրեմն, մամայս ընկերուհին էր պատմում, այդ դեպքը ուղղակի ինձ վրա շատ մեծ տպավորություն թողեց, ինքը աղջիկների հետ Միացյալ Նահանգներում են ապրում, շատ ծանր ամուսինը մածավ եւ այլն, ինքն էր հոգ տանում իր երեք դստրերի մասին, ու իրենք որ գնում էին պաղպաղակ ուտելու, ինքը միշտ ասում էր, որ ես չեմ սիրում պաղպաղակ, որտեղ դրամը չէր բավականացնում, ու ասում է, երբ որ մեծացան ու արդեն մենք գնացինք, չգիտեմ, Մեխիկո հանգստանալու, ասում է, աղջիկներս վերցրեցին երեք պաղպաղակ իրենց, ասին դե մամ, դու չես սիրում, չէ՞։ Ուզում եմ ես իրենց առաջին անգամ ասացի, որ ես շատ եմ սիրում պաղպաղակ։ Պարզապես իմ դրամը երբեք չի հերիքել, որ ես ձեզ ասեի, որ ես էլ եմ սիրում, ասում եմ ես չեմ սիրում, որպեսզի դուք հանգիստ ուտեք այդ պաղպաղակը։ Մանուկ, այ ես գիտեմ, որ դու մեկնել ես Դուբայ, չէ՞, այնտեղ սովորելու, աշխատելու, մի քիչ կպատմես այդ ոնց ստացվեց։ Ոյ, ես ասեմ, որ ես self-made եմ ու դիզայներական կրթություն ընդհանրապես չունեմ։ Երևի ինձ շատերը ասում են, որ Աստված քեզ տվել է տաղան, որը դա նորաձևությունը կառավարելն է։ Ես ստացա Դուբայում Սուհատ Ակուրից իր մոտ աշխատելու հրավերքը, իհարկե ընդունեցի, ուրախացա եւ այնտեղ փոքր քոլեջանման դիզայներների համար դպրոց կար, որտեղ էլ աշխատում էի, սովորում էի, ապրում էի։ Այդպես։ Իսկ այդ աշխատանքը, այսինքն ոճաբանի աշխատանք էիր կատարում։ Չէ, իլյուստրատորի։ Իրականում շատ դիզայներներ ինչ որ բան նկարելով մտածում են։ Էսքիզ են անում։ Հա, մտածում են, որ իրանք դիզայներ են, всё սուպերստար են, բայց իրականում այնքան դժվարություններ կա, օրինակ ես օրեկան 40 բացինը, որ 40 էսքիզ էի նկարում, ու գնում էի, վազում էի, կտորներ էինք ընտրում ու այդ դիզայները մի քիչ ինձ թվում շատ կամակոր, ոնց կլեր։ Հա, կամակոր, հա, խորամանկ ու կամակոր։ Ոչ մի բան չէր հավանում։ Ա, դիտավորյալ, որ դու ուրիշ ելքեր գտնես։ Բայց այդ օրինակ ինձ շատ մոտիվացնում էր, որ ես օրինակ հիմա իմ պրակտիկան եմ օգտագործում։ Մանուկ, իսկ ինձ թվում է շատ դժվար է դիզայների համար այսօր տարբերվելը, բայց քեզ մոտ դա ստացվում է։ Ես այսօր այս շապիկով, որ այսպես ինձ տեսնում եմ ինքս, եթե ես մեկ ուրիշի հագինես լուքը տեսնա, ես կիմանեի, որ դա ամենայն ազնվությամբ Մանուկի լուքն է, այսինքն Մանուկ Ալեքսանյանը։ Այսինքն դու այսօր ունես քո ձեռագիրը, դա շատ դժվար է ստեղծել, այն էլ մեր իրականության մեջ, երբ որ դիզայներները շատ-շատ են ու հաճախ երբեմն սկսում են իրար կրկնել։ Այ ոնց ստացվեց, որ գտար դու քո ձեռագիրը։ Այդ ինձ թվում է շատ դժվար է, թե չես այդ ճանապարհը անցնում, որ Գոյ, քնարիկ, շատ դժվար, որովհետև 6 տարի, երևի իրոք 6 տարի թե կրեդիտների մեջ եմ թաթախված եղել, թե օրինակ հասարակությունը ընդհանրապես չէր սիրում իմ շորերը, ես խնդրում էի, նվեր էի ուղարկում, անգամ չէին հակնում։ Ինձ թվում է համարցակ էր երևի։ Շատ, շատ։ Դե հայերը մի քիչ իմ են կոմպլեքսավորված, չտարբերվել մնացածից։
Մենք ես ու իմ թիմը, այնվախ թիմը ասելով մի աղջիկ կար, որ ինձ օգնում էր, այնքան շատ ենք ամեն ինչ արել, որ այս բրենդը դառնա հայտնի։ Մենք այնքան ռեսուրս ենք կորցրել, արել, չգիտեմ, որ բրենդը, այ հիմա տես, որ դու ասում ես փողոցում տեսնեմ կտարբերեմ այդ դրա համար։ Ես իրոք ուզեմ մեր դիզայներները մոռանան Pinterest-ի, թող ոգի շնչվեն, օրինակ ես էլ եմ շատ ոգի շնչվում, հիմա ամբողջությամբ Versace եմ կրել։ Ահա, ես նկատեցի։ Հա, սա ուղղակի իմ սիմվոլներից է, որ ես միշտ հիացել եմ Gianni Versace-ով ու Donatella-ով, որովհետև Gianni-ն ինչքան էր, որ ինքը տաղանդավոր ա եղել, բայց առանց Donatella ինքը ոչ մի բան չէր կարող, որովհետև նորաձևության 20%-ը կարելի ասել տաղանդն է, 80%-ը PR-ն է։ Իրոք։ Իսկ այդ PR-ը դու սովորեցիր անել։ Ինչ շատ օգնեց էլ ստայլ ամսագիրը։ Օրինակ իմ համար այդ կյանքի դպրոց էր ու ինձ շատ-շատ բաներ ա սովորացրել, շատ։ Էլ ստայլից հետո ներեցուն դու գնացիր Դուբայ։ Այո։ Այ Դուբայում ամեն ինչ այն բոլոր մարքեթները, հա, որ տեսնում ենք մեզ մոտ, չգիտեմ, Zara եւ այլն եւ այլ։ Երբ որ դու տեսնում ես Դուբայում, իրենց մոտ լրիվ տարբեր է, այսինքն ավելի շքեղ է, ավելի, չգիտեմ, տարբեր ողա, աչքի ընկնող է մի քիչ իրենց մոտի հագուստները։ Մեզ մոտ ավելի չէ, բոլորը իրար նման ավելի հանդարտ, չգիտեմ, տեսակների մեջ, բայց այդ շքեղությունը քեզ գրավում է, դուր էր գալիս օրինակ։ Պետք է չմոռանանք, որ Հայաստանը տուրիստական երկիր չի։ Ու բայերները ընտրում են հենց հայերի համար։ Օրինակ, չգիտեմ, սև հագուստ, ավելի simple, մինիմալիստական, իսկ Դուբայը տուրիստական երկիր է։ Դրա համար իրանք ամեն ինչ կոլեկցիաներից ընտրում են ու վստահ են, որ 1004-ը հաստատ վաճառվելու է։ Այդ ու հիմա ունես նոր հավաքած ու շատ տարբերվող, իդեպ ինչ շատ է դուր եկել, մեր սիրելի երգչուհի Նարայի հայքին տեսավ քո կոստյումը, որ ասում շատ տարբերվող է։ Արդեն քո կոստյումները այսօր, որ մարդիկ տեսնում են, իրենք տարբերվող են, այդ փետուրները, ջինսի հետ, այսինքն դե հա ընդունված է, որ անհամատեղելին այսօր միքսում են, բայց քո դեպքում ինքը շատ սիրուն է նաև նույն այդ ջինսը պիջակների վրա կամ չգիտեմ բաճկոնների վրա, ինչպես են ասում, եւ այդ կոստյումները ինձ շատ դուր եկան, շատ հետաքրքիր է այդ ամենը, որ նոր հավաքածու ես անում, դա ունի նպատակակետ, այսինքն դա չգիտեմ պետքա ցուցադրություն լինի, թե պարզապես դա անում ես նոր տեսականի, պետքա խանութ սրահում, շոուրումում քո վաճառվի։ Իդեպ քո շոուրումն էլ շատ տարբերվող ու շատ սիրուն է։ Նախ սկսեմ շոուրումից, որ սա զարմանում են ու art place-ը ինքը համարվում, գալիս են, նկարվում են տուրիստները եւ որտեղ են գժվում են։ Մենք թողարկում ենք ամեն 3 ամիսը 1 մոտ 6 կապսուլային հավաքածու, կապսուլային հավաքածուն դա 20 կտորից մինչև 50 կտոր է եւ անում ենք Գարուն ամառաշուն ձմեր fashion show-ներ։ Իսկ քեզ համար այդ սիրտդ տրոփում, օրինակ ես որպես դերասանուհի միշտ ներկայացում ինչ պրեմիերայից առաջ սիրտս անհանգիստ է, չգիտեմ, ոնց կխաղամ, լավ կխաղամ, վատ կխաղամ, ոնց որ ուսանող լինեմ կամ չգիտեմ, իսկ ես ամենաապաշնոր դերասանուհին եմ, կստացվի թե չի ստացվի։ Քեզ մոտ կա այդ անհանգստությունը, ապրումներ, արդյոք կսիրեն հավաքածուն թե չեն սիրի, կընդունվի թե չի ընդունվի։ Գիտես, քնարիկ, այ եղել է առաջի ու երրորդ հավաքածուի ժամանակ, որտեվ առաջինում, երբ որ իմ առաջի fashion show-ն էր, իմ աման հիշում եմ առավոտը, ես breakfast էի անում, ասաց, մանուկ, եթե ոչ մեկ չգա կամ քիչ կան, հանգարց չնեղվես, տրամադրությունը չկցես, բայց այնքան շատ մարդ կար, որ դաժե կայնած էին, մարդիկ ասել էին չեն գալի, բայց գալիս են։ Ու երրորդ հավաքածուն, ինչի, որովհետև երկրորդ հավաքածուս ամենա իմ կարիերայի վատ հավաքածուն ա եղել։ Սաղ ինֆլուենսերները, բլոգերները, արտիստ, իմ ընկերները ասացին, մանուկ, պիտի թարգես fashion-ը։ Դու այդպես էիր մտածում։ Դու քո կարծիքով ինչի էր վատ ստացվել, չընդունվեց դրա համար վատ էր, թե դու դա ուղղակի ոգեշնչված չէիր արել։ Չէ, ես կրեդիտը ստացել էի շատ ուշ, հիմա ձեզ բաց է։ Անկեղծ։ Անկեղծ ասում եմ, կրեդիտը ստացել էի շատ ուշ, չենք հասցրել, անգամ ես հիշում եմ, ես եւ իմ հորակույրը սիլիկոններով էին կպցնում ծաղիկները շոյի վրա, եւ ահա որ վատ էր, ու ամենավատն էր, որ 350 հոգի օպերայի դահլիճում այդ fashion show-ն դեսում։ Այո։
Մանուկ, բայց ինչ ստրես է ստարել։ Շատ, շատ, ոչ կոլեկցիա վաճառվա, ոչ մի բան։ Բայց կրեդիտները ոնց փակեցի։ Դե փակեցի։ Գիտես ինչի, որտեվ ես հիմա ասենց նամում քեզ բրանդային ես վերսաչիներով եւ այլն հակնված, այս ամենին գալը թվում է թե մարդիկ ունեին որոշակի լավ հովանավորներ կամ չգիտեմ բարձի տակ դրված հստակ գումար, որ դա կարող են ասպես ծախսել ու մարդիկ չեն տեսնում այն տքնաջան, այդ վարկային, այդ որ սիրտդ կանգնում է կընդունվի թե չի ընդունվի ու վերջին պահին որ դու դա պիտի հասցնես, այ հորաքույրը տա քեզ օգնում, որ դու այդ չգիտեմ սիլիկոնով դա կպցնես եւ այլն եւ այլն, որպեսզի դա ստացվի հաջողի։ Իսկ դրանից հետո այ այդ ամենածանր ճգնաժամից ո՞նց դուրս եկար։ Նախ չհանձնվեցի։ Ես այնքան եմ սիրում նորաձևությունը, որ օրինակ ես վստահ եմ, որ օրինակ եթե շատ-շատ վատ պահեր ա եղել, որ օրինակ չեմ ուզեցել զբաղվեմ, գնացել եմ ուրիշտեղ աշխատանքի, որ ընդունվեմ, բայց ես իմ սրտի խորքում ես գիտեմ, որ ես դառնալու եմ շատ լեգենդար դիզայներ, որովհետև ես ինձ կոմերցիոսկի դիզայներ երբեք չեմ համարել։ Ես սովորական տղա եմ Բագրատ Ունյաս փողոցից, որ օրինակ շատ աշխատանքի միջոցով հասել է օրինակ ձեր հյուրն եմ հիմա։ Դրա համար ես օրինակ շատ կուզեմ, որ այդ վատ պահերը ես շատ շնորհակալ եմ իմ ընկերներին, որ իմ կողքն են եղել, ինձ գումար են տվել, ասել են երբ կունենաս հետ կտաս, այս շորը արագ, ինձ եկել են ուղակի հաճախորդ, որ անգամ չեն է հագել շորը, ես այդպես բաներ եմ տեսել, բայց սուպորտ են արել, պիտի մեկս մեկի օգնենք ու ոգեշնչենք։ Այո, ու կարևորը ոչ թե խղճանք, այլ հավատանք։ Ես անկողնուցը չեմ ուզում վեր կանեմ։ Վարագույրները փակում եմ, հեռախոսս անջատում եմ, ուզում եմ անհետանամ, քնեմ, մի օր արթնանամ, ամեն ինչ փոխված լինի։ Այդ ու այդ ճգնաժամը ո՞նց ես հաղթահարում։ Ես գոռում ես, լաց ես լինում, չգիտեմ ինչ ես անում։ Ես հագնում եմ իմ ամենա լավ հագուստը, գնում եմ կաֆե, կամ գնում եմ պարֆյումի խանութ։ Ահա։ Ու ես պիտի շոշափեմ այդ էֆորիան, ասում, էֆորիան, լյուքսը, գեղեցիկը ու հավատա, միշտ ինչ որ լուծում գալիս է։ Երբ դու չես հանձնում։ Երբեք չի եղել, օրինակ իմ մոտ շատ վատ շրջանը լինի, ես ուղղակի չգնամ, կպնեմ, չգիտեմ, հանձնվես մի որոշ շրջան, հա, չես հանձնվում։ Չէ։ Բայց եթե որ մենք խոսում ենք, դու ինձ ասացիր, այ ես որ գնում եմ հոկեբանից մոտ, հոկեբանից ասաց, որ ինձ մոտ ռազվայենի լիչնստի, այսինքն անձի պարակտում, տենց ինչ է ասում։ Որ կետներ, ամեն մեկս մենք այսօր չեն գնում հոկեբանի, մենք հայերս մտածում ենք, որ մենք ունենք ընկերներ, դե իրենց պատմում ենք մեր խնդիրների մասին, արդեն կիսվում ենք, էլ կարիքը չկա հոկեբանի, բայց ես հասկանում եմ, որ դա մի քիչ ուրիշ մշակույթ է։ Ինչպես եղավ այդ որոշումը, որ դու ասիր, չես պիտի հոկեբանի մոտ գնեմ։ Քնարի գիտես, ես ամեն օր այնքան շատ մարդու հետ եմ շփվում։ Ու ես իմ ընկերները ասում եմ, որ ես մի հատ սենց բանն եմ, էներգետիկա, որ սենց մարդը իմ ինձ պիտի պատմի, խոսա իմ հետ։ Այդ քո բարությունից է։ Հա, երևի, չի։ Ու ես այնքան եմ կուտակվում, որ օրինակ ես ավելովա դիմեմ հոկեբանի, վճարեմ իմ մի ժամվա գումարը, գնամ ինչի մասին ուզում եմ խոսամ, մեջից դուրս հանեմ եւ վերջացնեմ, որովհետեւ շատ ժամանակ մենք մեր ընկերներին պատմում ենք մեր վերսիան, օրինակ մեր կողմից ենք պատմում, մեր են կալումով, հա, իրականությունը չենք ասում, օրինակ թե մեր սիրած մարդը ինչի է մեզ խոսքը, օրինակ անհետաց է, մենք ասել ենք, որ ինքը վատներ չէ գնաց մեզ նեղացրել, այո։ Մանուկ, այսօր կոնկուրենցիան այնքան մեծ է մանավան ձեր դաշտում, ու բացի այդ վատն ու չարն էլ է լինում շատ, այ
երբ որ քեզ սովորական մարդն է քննադատում, դա մի քիչ ուրիշ է, բայց երբ որ դա ասում են օրինակ գոլեգաները, դա մի քիչ ավելի կարող է ցավոտ լինի ու երբեմն փորձում են քո մասնագիտական ինչ որ կետերի դիպչել, որը քեզ համար գուցե շատ թանկ է, կամ օրինակ դու հիմա ասացիր, որ կրթություն չունես, հիմա քեզ ասում են, որ առանց կրթության ինչ դիզայներ, իհարկե ասում են քնարիկ, բայց օրինակ ես սենց եմ մտածում, օրինակ ցանկացած դիզայներ գնում է 3 տարի սովորում, չէ, ամեն ինչ անում, բայց չէ որ ես 10 տարիա սովորում եմ այս ամենը, սովորում եմ լավագույն ֆոտոգրաֆների, ստիլիստների, դիզայներներից, իմ կարծիքով սովորել դա կյանքի պրակտիկան է, ոչ թե գիրք կարդալը, ես ուզում եմ իմ գիրքը գրեմ, ես չեմ ուզում ուրիշ դիզայների ձեռագիրը վերցնեմ, ես ուզում եմ, մենք եթե վերցնենք Տերի Մյուգլերը, Ռաֆ Սիմոնը, ոչ մեկ կրթություն չի ստացել, իրանք ուղղակի աստվածատուր, ասենք շատ ճաշակ ունեցող ու ճիշտ տենդենցը զգացող մարդիկ են, այո։ Կա այսօր դիզայներ մեր օրերում, որը որ քեզ ոգեշնչում է։ Այո, Ռիկարդո Տիչին, Ռաֆ Սիմոն։ Ասացի Ջիվանշիի մոտ է, չէ՞, մենք զրուցում ենք, դասերին Ջիվանշիի մոտ է։ Ջիվանշիի մոտ է եղել, հետո Բերբրինա ռեբրենդինգ արել։ Օրինակ, ես նայում եի իր բացեցի իր հագուստները, բայց դու ինչով կառանձնացնես իրեն, ինքը ինչ է բերել իր հետ, ինչ նորամուծություն է բերել, որը որ քեզ ոգևորել է։ Եթե ես եւ դու գնանք Ջիվանշի առնենք իր կոլեկցիաներից, ինքը տրենդ տենդենցի մեջ չի։ Երբևէ եղել է, որ այնպես սիրես, որ ինքդ քեզ մոռանաս։ Երևի 7 տարի ես մեկին սիրել եմ։ Ինչն էր գրավել, որ 7 տարի տենց խնդիպես սիրում էիր։ Ես սիրում եմ մարդկանց, ովքեր իրանց աշխարհ ունեն, ու սիրում եմ մարդկանց, ովքեր հիացնում են ու հիանում են։ Օրինակ, չգիտեմ, ես էլ եի հիանում իրանով, ինքն էլ էր հիանում ինձանով։ Այդ գեղեցկությունը արտաքին տեսքի մասին է, չնայած միշտ ասում են գեղեցկությունը հարաբերական է, բայց դա արտաքին շերտը քեզ համար շատ կարևոր է։ Շատ։ Իմ համար կնոջ իդեալը, ասեմ, հիմա Հայլի Բիբերն է։ Այ օրինակ ինքը, եթե նայեք, արդեն կհասկանաք ինչ կերպարը սիրում դու։ Մենք անում ենք քնարիկ այնց հագուստներ, որ ինքը տենդենցի մեջ չլինի, անում ենք օրինակ տարբերվող լինի։ Օրինակ մենք մի հագուստ ենք ստեղծի, որի վրա 600 մետրից ավել փետուրներ էր, կամ չգիտեմ, ձեռքով քարեր ենք հավաքում, եւ վերջը ես մեր հագուստները բոլորը ես եմ նկարում։ Չէ որ դրանք մենք չենք վաճառում որպես հագուստ, մենք վաճառում ենք իմ կտավները։ Դրա համար մեր լինիան հենց կոչվում է piece of art, որն է նշանակում օրինակ ամեն ինչից մի հատ։ Օրինակ այս մայկայից մենք էլ երբեք չենք անելու։ Շնորհակալ եմ։ Մանուկ, դիզայներները գնում են, անում են դրսում fashion week-եր, չէ՞, դու էլ Փարիզում ա լինում այդ fashion week-ը, Իտալիայում ա լինում, Միլանում, Նյու Յորքում ա լինում, մասնակցել ես այդպիսի fashion week-երի։ Չէ, երբեք չեմ մասնակցել։ Երազանք ունես։ Ցանկություն։ Եթե ես մասնակցեմ Louis Vuitton-ի կամ Miu Miu-ի կամ, չգիտեմ, Oscar de la Renta-ի շարքերում, այո, բայց օրինակ pop-up-ներում չեմ մասնակցի, որտեղ իմ բրենդը ճիշտ է փոքր է կամ ավելի հայտնի չի, ոնց որ այդ գիգանտ բրենդերը, բայց ես պետք է համեմատվեմ այդ բրենդերի հետ, որպեսզի առաջ գնամ։ Բայց նայ, այդ գիգանտ բրենդների շարքին դասվելու համար պետք չէ այդ քո ասած pop-up-ները։ Չէ, pop-up-ները պետք են, բայց ես ավելի լավ է այդ ռեսուրսները օգտագործեմ, իմ զգեստերը կգրեն, ոնց որ Կատերինա Վարնավանա կրել, չգիտեմ, Քիմ Կարդաշյանն է post արել։ Փաստորեն Քիմ Կարդաշյանն էլ է post արել քո հագուստը։ Ու շատ-շատ սելեբներ։ Այդ ո՞նց ստացվեց։ Վայ, այնքան պատահական է ստացվել, երբ որ Քիմը 2018-ին եկել էր Հայաստան, ես այդ ժամանակ հիշում եմ Joker-ն էի նայում իմ ընկերուհիներից մեկի հետ, եւ Թամարը ասաց, Մանուկ, ինչի՞ չես ուղարկում, նվեր, ասի Թամար չի ընդունելու, ասաց անպայման ուղարկի ապուշ, ու ես ու Թամարը կինոյի կեսից վազել ենք իմ ատելիե։ Վերցրել եք։ Մենք ունենք մի հատ խուձի, որը նկարված չէր, ես նկարել եմ դրա վրա հայի կերպարը, որի գլխին ամբողջությամբ հայ ալֆավիտներ, այբուբեններ, եւ զանգեցի
Ալեքսանդր Հյուրանոցի մենեջերին, ասաց Մանուկ խոս չեմ տալի, ես պիտի ցույց տամ մենեջերին, Քիմի, ինքը եթե հաստատես կվեկալի, եթե չէ, չէ, հետ կուղարկենք։ Եվ չէին ուղարկում, ես էլ ասում եմ դելա ոչինչ, բայց ես նաև ուղարկել էի իր մեյքափ արտիստին Մարիոին։ Մարիոն գցեց, ասացի վաու, գցելա, ու այդ ժամանակ ես նստած էի կաֆեում, ասացի դե լավ, գոնե Մարիոնա գցե։ Ու զանգ, ես էլ եթե անկեղծ վախեցա, ասացի ես ինչ հայեղ որ այսքան ինձ զանգում, ու ասում են գցելա, տեսել ես, ասում էի վայ։ Ու այդ օրվանից փոխվեց իմ բրենդի ու Մանուկ Ալեքսյանի պատմությունը։ Մանուկ, երբ որ կռվում ես մարդկանց հետ, դա քո ընկերները լինեն, ինչ որ բանով, եթե քեզ նեղացրել են, խանգարել են, չգիտեմ, վիրավորել են, կամ միտեղ վրիպել են, որ դա սրտի ցավա տվել, սովորաբար փորձում ես իրենց բացատրել, որ գիտես, դու սա արեցի, որ դա ինձ նեղացրեց, թե… Քնարի, գիտես, ես այն մարդկանցից եմ, որ կարողա 20 անգամ ներեմ, ոչինչ չասելով, ծանեմ, 20 անգամ ներեմ, փորձեմ իրան արդարացնեմ, բայց օրինակ մի օր ուղակի հեռանամ։ Առանց որևէ խոսքի։ Այո։ Օրինակ իմ կարծիքով այդ ամենաճիշտն է, կռիվներ, վատ էներգիա, վատ նեգատիվ, ավել պակաս ջղայնացած ասել, իմ կարծիքով ավել լավ է սուսուփուս գնաս, հետո վստահ եմ ժամանակ կլինի, արդեն նորմալ կխոսակ, բայց երբ որ ես գնում եմ, այլ ոչ մի բան չի կարա։ Բայց գիտես, երբեմն մենք ուզում ենք խոսենք, որպեսի փրկենք այդ հարաբերությունները, որտեվ այդ մարդը մեզ թանկ է, ու մենք ուզում ենք հասկանանք, ինչի այդպես արեց, չի եղել այդպես։ Ինձ թվում է մենք բոլորս գիտենք ինչի, պրոստը մենք ուզում ենք, ուղղակի մենք ուզում ենք շանս տանք այդ մարդուն, արդարացումներ գտնենք, բայց երբ որ մի քանի անգամ ներում ես, այլ իրոք իմաստ չկա։ Կարողանում ես խնայել դրամներդ։ Չէ, կյանքում։ Բայց ուզում եմ, որ քեզ մի հատ ճանապարհ հուշեմ, որ խնայես, մանավանդ որ դու սենց շարայլ նվերներ ես նաև միշտ անում, ես ինձ, գիտես, երբ որ քո մասին հարց ու փորձ էի անում իմ ծանոթ ընկերներից, բոլորը առաջինը ինչ նշում էին, դա բարությունն էր, որը որ քեզ հատուկ էր, հա, այդ շատ կարևոր բան է, գիտես, երբ որ մարդուն ասում որ ինքը բարի է շատ, ես շատ եմ սիրում բարի մարդկանց, չարեր, ինչ եմ սիրում, հիմա ես ուզում եմ կոպես բարի Մանուկը ունենա խնայելու տարբերակ, որը որ առաջարկում է մեր շատ սիրելի գործընկեր Իտալ Սոլարը, բերում տեղադրում են տանիքում արևային կայան, դու զրոյացում ես քո հոսանքի գումարը և այլևս երբեք ձեռք բերելով այդ արևային կայան հոսանքի համար չես վճարում, եթե ապրիլի 8-ից մայիսի 8-ը դու ձեռք ես բերում ցանկացած զորության արևային կայան, դու ստանում ես Samsung smartphone կամ երկօրյա հանգիստ Թանկավանի Նայրի սպա ռեզորտում, ինչ կասես։ Այո, ես անպայման այդ երկու օրվա հանգստի համար կգնեմ, որտեղ շատ կարիք ունեմ հանգստանալու։ Իտալ Սոլար 8128։ Մանուկ, այ ես գիտեմ, որ դու նվիրել շատ ես սիրում, նվերներ ստանալ սիրում ես։ Գիտես, քնարի, ես նվիրում եմ այն մարդկանց, ումով հիանում եմ կամ շատ եմ սիրում, ու շատերը ասում են, օրինակ Մանուկ, դու կոլեկցիաներ ստեղծում, ինչ ես նվիրում հագուստները, դա վաճառի կամ չգիտեմ, այտենց հարցեր են տալի, բայց եկեք չմոռանանք ի սկզբանե, որ ես ասացի Դոնատելա Վերսաչին, ինքը ինչ էր անում, երբ որ Ջանի շորեր ոչ մեկ չէր հագնում, նվիրում էր, և այն գովազդը, որ պիտի բիլբորդներին լինի, վճարեն 1,000,000 դրամ, 500,000 դրամ և կամ ավել, ես սիրով նվիրում եմ, դա մարկետինգային խոդ է, հիմա օրինակ դու հիմա սրանով կասկադում կնստես, մի աղջիկ կտեսնեք, ասի վայ Մանուկ Ալեքսյանը, ուրեմն քնարիկը հաստատ այն աղջիկն է, որ հակել է, ուրեմն ես պիտի հակնեմ։ Շնորհակալ եմ շատ, բայց մենք էլ ենք սիրում նվիրել, մենք ունենք հրաշալի գործընկեր Ժասմին Հոմը, և իրենք հատուկ քեզ համար նվեր են պատրաստել, որտեվ գիտեն, որ այսօր մեր հյուրը դիզայներ, սիրվա դիզայներ Մանուկ Ալեքսյանյանն է, ես հիմա գնամ բերեմ։ Ուզում եմ նվիրել Ժասմին Հոմի այս գեղեցիկ, ուզում եմ նտուպնել ցույց տալ, որպեսի մարդիկ տեսնենք, օգնես ինձ, թե ինչքան օյ հատուկ քեզ համար է, ահա, որ գիտես, ուզում եմ տեսնել, որ ինչքան ներկայանալի է ամեն ինչ, ու կարող են իրենք Ժասմին Հոմից, ահա,
Կարող ես չբացել, հետո կբացես կտեսնենք, բայց այստեղ անվանական է, Ժասմին Հոմից կարող եմ պատվիրել անվանական նվերներ եւ ոչ միայն, ու կարող եմ պատվիրել jasminehome.am կայքից կամ Amazon-ի միջոցով։ Ի դեպ, Ժասմին Հոմը Հոմում կարող են գտնել եւ տան համար պարագաներ, եւ հյուրանոցների համար, մի խոսքով դիշերազգեսներ եւ այլն։ Իմ համար ամենակարևորը packing-ն է, ու ես շատ սիրեցի տոպրակը, վստահ եմ էջին եք սիրեմ, բայց ես շատ եմ սիրում, որ ամեն ինչը մարակրկիտ մտածված է ու հոգեադրված։ Իրանք ես գիտեմ, որ քեզ համար հենց տղամարդու սրբիչների տեսականի են պատրաստել։ Ես ուզում եմ, որպեսզի մենք այս հրաշալի երեկոն, այս գեղեցիկ տանիքը Լուսարևի գինիով սկսենք եւ վայելենք։ Սիրով։ Գնամ բերեմ։ Կարմիրը թե սպիտակը։ Մեկը տալու եմ տանես, մյուսը վայելենք այստեղ միասին։ Կարմիրը, կարծում եմ։ Կարմիրը, կարմիրը կխմենք, սպիտակը կտանենք։ Բացամ։ Շատ եմ սիրում ես գավաթների ձայնը։ Գավաթների։ Վաո։ Եկեք փորձենք։ Հասեմ, որ Լուսարևը իրենք իրենց գինու գործարանը ունեն այստեղ, ունեն ֆրանսիացի կոնսուլտատ, որը միշտ գալիս է ու ձեռքս պահում է գինու զարկերակին, ու ինձ այս գինին շատ ադուր եկել։ Շատ ներփահամ։ Ո՞տը շատ լավ։ Գինիներ են ու իրենք հայկական գինեգործության լավագույն ավանդույթներով են շարժվում առաջ։ Ստաբիլություն թե ազատություն։ Ազատություն։ Մտքով թե սրտով։ Մտքով։ Ինչ է երբեք չես ների։ Անտարբերությունը։ Վերջին անգամում ես ասել, ես քեզ շատ եմ սիրում։ Ընկերուս Էմային։ Սիրելի գույներ։ Ես շատ սիրում եմ սևը, մոխրագույնը ու ice pink-ն ասում ամենաբաց վարդագույնը։ Գինը որ գույնի մեջ կարող է միշտ կատարյալ երևալ ցանկացած տարիքում։ Կա այդպիսի մի գույն։ Էլի փինկը։ Ասնում որ հանդիպես ինչ կասես։ Կասեմ շնորհակալ եմ այն դռների համար, որ իմ ամենավատ շրջանում բացել ես ինձ համար։ Շատ։ Ես ուզում եմ որ քո արջավել երբեք փակ ու դժվարին դռներ չլինեն, բայց դրանով հետ մեկտեղ դու միշտ ոգեշնչված լինես ու միշտ գնաս առաջ։ Շնորհակալ եմ այս սիրուն սրտի տանիքներովի համար։ Հիմա ես ուզում եմ, որպեսզի մենք շատ բարձր գորանք այս տանիքից, ու եթե ինչ որ սրտի անկյունում ունենք ինչ որ մի տխուր մի անկյուն, այդ թողնենք այս տանիքում ու այս երկնքին տանք։ Գորանք։ Գորանք։ Խմենք ու վազենք, էլի։ Խմենք ու վազենք։ Մուսա Production. Սրտի տանիքներով։ Հաղորդման գործընկերն է Ital Solar ընկերությունը իր որակյալ արևային համակարգով։ Հաղորդման գործընկերն է Լուսարևը իր ռոզե սպիտակ կարմիր անապակ գինիներով։ Հաղորդման գործընկերն է Jasmine Home իր հայկական տեքստիլի բարձրակարգ արտադրությամբ։ Շնորհակալություն Թինա Թավոսյան Beauty Center-ին։